Շուտով Ստեփանակերտում կբացվի տարածաշրջանում տեխնիկապես ամենահագեցած հիվանդանոցներից մեկը, արդեն ավարտվել են բազմաթիվ դպրոցների, նաև պատմական Մարիամ Ղուկասյան օրորդաստան վերանորոգումը, կառուցվում են ջրագծեր, ճանապարհն այսուհետև զբոսաշրջիկին Վանք Քոլատակ ուղությամբ կարող է հասցնել միջև Արցախի ամենահին եկեղեցիներից Հակոբավանք։ Ամբողջ այս աշխատանքը ֆինանսավորել է Հայաստան հիմնադրամը, ձեր տրամադրած գումարներն են։ Մոսկվայում 3-3 օյան կազմակերպված հիմնադրամի բարեգործական ընթրիքին մասնակցող ռուսաստանաբնակ 40 հայ գործարարներին պատմել է Ղարաբաղի նախագահը։ Ճաշկերույթին 12,100,000 դոլար նվիրատվության խոստում է հնչել։ Հիմնադրամից էլ խոստացել են արցախյան մեծ հարսանիք նախագծի երեխաների համար հաշիվներ բացելու, հանգանակված գումարների 10%-ով սիրիահայերին օգնելու հետ միասին սկսել գյուղը շեն պահող համայնքային կենտրոնների կառուցման ծրագիրը։ Արդեն 50%-ից ավելին մեր արտադրանքը արտահանվում է արտերկիր։ Արտադրանքի կեսն արտահանել լիքվոր դեղագործականը հաջողացել ժամանակակից սարքավորումներով նոր գործարան ունենալուց հետո միայն, արտադրում են հիմնականում գերբարձր ստերիլություն պահանջող ներերակային, կաթիլային և ակնաբուժական նյութեր, որոնց համար տեխնիկական նորամուծությունները պարզապես պարտադիր էին։ 5,000,000 դոլարանոց ներդրում այն ծրագիրը կարողացան սկսել, երբ կառավարությունը միջնորդեց։ Նախ բաժնեմասային մասնակցության դիմաց էժան վարկ ստացան, հետո էլ ներգրած սարքավորումների ավելացած արժեքի հարկը հետաձգվեց։ Գործարանի շահագործման 1 տարվա աշխատանքի արդյունքների ծանոթանալու գնացած վարչապետին լիքվորում տեղեկացրել են, արտադրությունն արդեն հավաստագրվում է, մի քանի ամսից ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ տարածաշրջանում առաջ կստանան դեղագործների երազանք, հայտնի GMP սերտիֆիկատն ու ԱՊՀ արտահանումներից բացի կմտնեն նաև եվրոպական շուկա։ Եթե ներդրվեր GMP ինստիտուտը, այսինքն պատշաճ արտադրություն դեպի, արդեն կունենա համաշխարհային ընդունելություն։ It is to my great satisfaction. Եվրոպայից Հայաստան այցելող զբոսաշրջիկների մեջ իտալացիներն ամենաշատն են։ Դեսպանս Կապինին վստահ է, ոչ միայն իտալացի տուրիստներն են հետաքրքրված նորի հայրենիքով, այլ հայերը հավերժական հռոմով։ Իրար ավելի հաճախ այցելելու հնարավորություն կլինի դեկտեմբերի 11-ից, երբ շաբաթը 2 չվերթ ամեն կողմից Հռոմ-Երևան հռոմ ուղությամբ կսկսի թռչել Իտալիայի առաջատար Եվրոպայում մեծությամբ 5-րդ ավիաընկերությունը։ Ալիտալիայի մուտքը Հայաստան ոգևորել է հատկապես այդ գործում քիչ ջանքեր չներդրած Զվարթնոց օդանավակայանին։ Սպասարկվող ուղևորահոսքերն ավելացնելու հարցում արդեն միայն Արմավիայի հույսին չեն մնա, նաև Ֆիումիչինո օդակայանի հետ փոխադարձաբար տարածիկ ուղևորներ կմատակարարեն իրար։ Հնարավոր է արդյոք իտալացիները գնեն ազգային մեր փոխադրողի Արմավիայի բաժնետոմսերը հարցին, ընկերության տարածաշրջանային մենեջերը կատակ պատասխան է տվել, թե չգիտի շեֆի շեֆն ինչ է մտածում, ինքը վստահ է մի հարցում Ալիտալիայի թռիչքները էժան են լինելու։ We know Ռոմ Երևան տոմսի գինը կսկսվի 299 եվրոից, ա 325 նաթիվով թռիչքը կտևի 3.5 ժամ։ Շատ լավ բերք եմ ստացել։ Խաղողի այգեթաղը սկսած արմավիրցները գյուղատնտեսական տարուց գոհ են, բերքն առատ է եղել, մթերումը ոչ դժվար, մարզում ընդհանուր վերցրած բողոքներ չունեն նաև լոլիկ, ձմերուկ, սմբուկ, բացառությամբ հացահատիկ մշակած հողագործներից։ Միայն խաղողի մասով վերամշակող ձեռնարկություններն այս տարի արմավիրում 10,000 տոննայով ավելի մթերումներ են կատարել, գումարի մի մասն արդեն վճարել են, մնացած 350 միլիոնի պարտքն էլ ըստ մարզպետ Ղահրամանյանի գինեգործականները խոստացել են մարել մինչև ամսի 20-ը։ Սեզոնի բերքը շուկահանող միջգյուղական ճանապարհների նորոգման հարցն էլ գլուխ բերելու նպատակով մարզպետը տեղում օրերս փոքրիկ զբոսանք կկազմակերպի տրանսպորտի նախարարի հետ։ Նախորդ տարվա համեմատ այս տարի 1212 հեկտարով մշակվող տարածքների քանակը ավելացել։ Մենք հավարեցինք 50,000 հաճախորդ ունենալու շեմը։ Օրեր առաջ Ֆինկայի 50,000-երորդ հոբելյանական հաճախորդը դարձած Արարատի Արալես գյուղի բնակչին վարկային կազմակերպությունը համակարգիչ է նվիրել Թալինում։ Արագածոտն բոլորով գնացել էին ֆինանսական կառույցի 24-րդ մասնաճյուղը բացելու։ Ֆինկան հայաստանյան սպառողին ծանոթ է արդեն 13 տարի, չկա որևէ մարզ, որտեղ վարկեր չեն տալիս։ Կոնֆ կամ այգի գնելու, հեռուստացույց սառնարան ձեռք բերելու, բիզնես սկսելու, տուն վերանորոգելու և այլ նպատակներով հաճախորդներին կազմակերպությունն ակտիվորեն գումար է առաջարկում թե մայրաքաղաքում, թե գյուղերում։ Կոնկրետ այս մարզում մարդկանց ֆինանսական պահանջարկից ելնելով ծառայություն են մատուցում Աշտարակում, Թալինում, ապարանը 3-րդն է։ Հաճախորդների վստահության, վարկերի վերադարձելության և շուկայում բաշխած գումարների մեծ ծավալը հաշվի առնելով, Ֆինկայում նպատակ են դրել վարկային կազմակերպությունից վերածվել բանկի, այդպես կկարողանան նաև ավանդ ընդունել, ֆինանսական լավ ցուցանիշներ ունեն, թվարկում է տնօրենը։
սկսելով 1997 թվականից շուրջ 200 000 վարկ ենք տրամադրել եւ ընդհանուր ներդրումները հասնում են շուրջ 80 միլիարդ դրամի։ Տրամադրելու ենք Real Madrid Barcelona խաղի Տոմսը։ Converse Bank-ը ֆուտբոլ ասերների կուրք երկու խմբերի պատմական խաղը դիտելու հնարավորությամբ որոշել է պարգևատրել իր նոր ակցիայի հաջողակ հաճախորդին։ Բանկի վիզա քարտապաներն այսօրվանից սկսած մինչև եկող տարվա փետրվարի 1-ը պետք է որքան կարող են շատ գոլեր հավաքելով պայքարեն գլխավոր այդ մրցանակի համար, որը ներառում է նաև դեպի Իսպանիա օթանավի Տոմսը եւ երկու անձով 3 օր Մադրիդի հյուրանոցում բնակվելու ծախսը։ Ակցիայով մեկական Converse գոլ է կուտակվելու քաղաքացու պլաստիկ քարտից կատարված 1000 դրամը գերազանցող յուրաքանչյուր անկանխիկ գործարքի դիմաց։ Նույն խանութից կամ սրճանից օրվա ընթացքում վիզայով կատարված երկրորդ վճարումը բալ չի բերելու։ Ֆուտբոլային այս գոլերին զուգահեռ կկուտակվեն Converse-ի նաև մյուս բոնուսները։ Բանկը միջոցներ չի խնայում Հայաստանում գործարքները կանխիկից անկանխիկի փոխելու գործում։ Դա ծվերը կրճատելու առաջին նախապայմաններից է։ 50% մեր բանկոմատների քանակացվում է եւ քաղաքերի սպասարկման սարքերի տեսերմինալների քանակը եւս մեր մոտ աճել է 32%։ Թրջող այս ավառնակը ոչ թե արտասահմանյան թանկ խաղալիք է կամ զինվորական կոնստրուկտորների բարդ մշակում, այլ դպրոցականների ձեռքի աշխատանք։ Սարքի հեղինակ աշակերտները սովորում են ճարտարապետաշինարական համալսարանին կցված մայրաքաղաքի նախկին 3-րդ այժմ Մանուկ Աբեղյանի պատվին անվանակոչված հենակետային ավագ դպրոցում։ Բուհի շնորհիվ կրթօջախում 11-12-րդ դասարան հաճախող երեխաներն այսուհետև պարապմունքներ կանեն հիմնովին նորոգված շենքում։ Ծրագրային երկրաչափություն գծագրություն առարկաներին զուգահեռ հատուկ կահավորված լսարաններում ուսումնասիրելով նաև ապագա ճարտարապետների համար կարևոր նկարչության սարքաշինության նրբությունները։ Բուհ դպրոց համագործակցության արդյունքը տեսնելու գնացած վարչապետ Սարգսյանին այստեղ տեղեկացրել են։ Դպրոցում նախամասնագիտական խորացված ուսուցման անցնելուց հետո աշակերտների հոսքը դեպի այս ավագ դպրոց այնքան է ավելացել, որ հավանաբար եկող տարվանից դպրոցականներին հարցազրույցով կընդունեն։ Խորացված նախամասնագիտական կրթության մոդելը այստեղ հաջողությամբ սկսել է կիրառվել, այստեղ են դասավանդում արդեն բուհի լավագույն դասախոսները։ 12 թվականին մեծ ծրագրեր են իրականացվել բակային տարածքների բարձարքում, կանաչապատում, այգիների պուրակների ստեղծում։ Տարին ավարտին է մոտենում մտնում ամփոփումների փուլ։ Մինչև ձյունը կգա, քաղաքապետ Մարկարյանը Շենգավիթ վարչական շրջանի բնակիչների հետ մասնակցել է համայնքում նախորդ ամիսներին կատարված աշխատանքի ցուցադրական ներկայացմանը։ Նախկին անխնամ տարածքում շենգավիթները հիմա նստարաններով, զրուցարաններով կահավորված հանգստի մի քանի գոտիներ եւ մանկական խաղահրապարակներ ունեն։ Ավելի մեծ երեխաների համար կառուցվել է փոքր ֆուտբոլի մարզադաշտ։ Բնակիչների առաջարկով եւ քաղաքապետարանի գումարներով նորոգվել է նաեւ համայնքում գտնվող եռահարկային շենքը, որտեղ 1950-56 թվականներին ապրել է Սմբատ Զորավարը։ Armentel-ն այսօր 82-րդ գրասենյակն է բացել Beeline վաճառքի եւ սպասարկման նոր մասնաճյուղը մայրաքաղաքում է Կոմիտաս փողոցի վրա, այն փոխարինելու է Գյուլբենկյանի օֆիսին եւ քաղաքացիների հոսքը կիսի ավելի շուտվանից գործող մեկ այլ գրասենյակի հետ։ Սա բաժանորդների սպասարկման որակի բարելավման նոր ծրագրով ընկերության պատրաստած առաջին քայլն է։ Կաշխատեն շաբաթը 7 օր առանց հանգստի։ Այսօր վաղ առավոտից Նյու Յորքում սահմանափակվել է բենզինի վաճառքը։ Զույգ համարանիշով ավտոմեքենաները կարող են վառելիք լիցքավորել ամսվա միայն զույգ օրերին, կենթհամարանիշ ունեցողները մնացած ժամանակ։ Այսպես կշարունակվի, քանի դեռ Սենդի փոթորիկի ստուժած տարածքի նավթավերամշակող գործարանը չի վերսկսի աշխատանքը։ Բենզին չլինելու պատճառով այժմ բաց են մեգապոլիսի լցակայանների 25%-ը։ Առանց սահմանափակման վառելիք գնել կարող են միայն 911-ի շտաբ բուժօգնության մեքենաներն ու դեղին տաքսիները։ Մինչ ամերիկյան ապին վարելիքի դեֆիցիտի հարց են լուծում, եվրոպացիները սկսում են իրենց միասնական արժույթի թարմացումը։ Եկող տարվանից նոր տեսքի թղթադրամներով կփոխարինվեն 10 տարի առաջ շրջանառություն մցված եվրոները։ Կեղծումից պաշտպանող ժապավեններով առաջինը կուժեղացվի 5 եվրոանոցը։ Նոյեմբերի 9-ին Nasdaq OMX Armenia-ի հարթակում արտարժույթի առավաճարկ չի իրականացվել։ Հանգստյան օրերի համար ձևավորված տարադրման փոխարժեքները հետևյալն են.